Մի նորելուկ քաղաքական գործիչ կա, Ուժեղ Հայաստան դաշինքի վարչապետի թեկնածու Նարեկ Կարապետյանը, խոսում է մեր բաստիոնների մասին, մեր գնված սպառազինության մասին և դիվերսիֆիկացիայի մասին։ Պարոն Կարապետյան, բանակի և անվտանգության մասին խոսելուց առաջ անհրաժեշտ է ժամանակին նախ բանակ գնալ, եղբայր։ Սամվել Կարապետյան, անվտանգության մասին խոսելուց առաջ նայի գերդաստանի անդամներին ու ասա այս ժողովրդին, ինչի քո տղաները, աղբորդ տղաները, բարեկամներդ բանակ չեն գնացել։ Ով խոսա անվտանգությունից, դուք կարող եք խոսալ Խոպանում հաջողությունների հասնելու մասին։ Երեք բահից, գյուղատնտեսությունից, կարաք մի օր դրանով զբաղվել, ոչ ոք ձեզ չի արգելում։ Բայց մեր երկրի անվտանգությամբ դուք չեք զբաղվելու, որովհետև հունիսի 7-ին ժողովուրդը ձեզ ցույց կտա ձեր տեղը, ոնց որ ցույց տվեց նախորդներին իրենց տեղը, այս անգամ էլ ա ցույց տալու բոլորիդ իրենց տեղը։